Անուն Հոր եւ Որդու եւ Ոգու Սրբո ամեն։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր ի Քրիստոս, այսօր Հայաստանի այս առաքելական եկեղեցվո դոնացույցին համաձայն Էջմիածնի մայր տաճարին նվիրված հիշադակի տոնն է։ Էջմիածնի մայր տաճարի պատմությունը իսկապես կապված է մեր եկեղեցվո հավատքի հայր Սուրբ Գրիգոր Լուսավորչի կյանքին հետ։ Թադեոս եւ Բարթոլոմեոս առաքյալները Հիսուսի ըլլալով մեր ազգի առաջին լուսավորիչները եկան Հայաստան եւ քարոզեցին Ավետարանը, սակայն ազգովին քրիստոնեությունը ընդունելու պատմական զարգացումները ուղղակիորեն կապված են Գրիգոր Լուսավորչի կյանքին հետ։ Գրիգոր Լուսավորիչ արքայական դիվանի քանդուղարն է դրդատ թագավորի իշխանության ներքև։ Գրիգոր քրիստոնյա էր հավատքով եւ ստիպված էր քաղտնի բահել իր ինքնությունը եւ հավատքը։ Դրդատ թագավոր սիրելիներ իշխած է 287 թվականի մինչև 330։ Հաղթանակի մտոնին արիթով էր, երբ դրդատ կվերադառնար հաղթական փառքով, ուզեց ծաղիկ նվիրել Անահիտ Չաստվածուհիին, հոն Գրիգոր այլևս չկարենալով պահել իր հավատքը խոստովանեցավ, որ ինք Քրիստոսի հետևորդ էր եւ հետեւաբար չեր գրնար գմերժեր Անահիտ Չաստվածուհուն անոր արձանին ծաղիկ մատուցել։ Դրդատ թագավոր հարգացած այս դեղեցության վրա Արդաշատի նոր խոր վիրաբը նետել կուտա Գրիգորը, այնտեղ թունավոր օծերու խայթվածքով իր մահը գտնելու համար։ Աստվածային դնորինությամբ Գրիգոր ողջ կմնա այդ բանդի մեջ։ Մոտ 13 տարիներ։ Չորրորդ տարու պատմիչ Ակաթան Քեղոսը, որ Գրիգոր Լուսավորչի կյանքն ու գործունեությունը գրի արած է, կպատմե մեզի թե այրի դիգինը քաղտնապար կգերագրել զայն իրեն հացի փշրանքներ նետելով։ Այդ դարիներում սիրելիներ քրիստոնեությունը, քրիստոնեության թեմ հալածանքը իր զերիտին հասած է։ Մանավանդ Հռոմեն շատեր խույս կուտային Դիոկլետիանոս կայսրի հալածանքներեն ազատվելու համար։ Կպատահի, որ հավատավոր գույսերու խումբը թիվով 70 հոգի գլխավորությամբ Գայանեի Աբաստան կգտնեն Հայաստանի մեջ վաղարշաբաթ այդ օրերուն թագավորության գլխավոր քաղաքն էր։ Այս գույսերու խումբի մեջ կար սիրելիներ գեղեցկությամբ քերազանց գույսը Հրիփսիմեն, որ կպատկաներ Հռոմի կայսերական ընտանիքին եւ Դիոկլետիանոս մասնավոր հրահանգած էր դեղատրել, գտնել եւ վերադարձնել զայն Հռոմ։ Հայաստան այդ օրերուն Հռոմի տաշնակիցը լալով դրդատ թագավորի ավականին կգտնեն այդ հավատավոր գույսերու խումբը, կցերպականեն զանոնք եւ կբերեն թագավորի մոտ։ Դրդատ անմիջապես որ Հրիփսիմեն տեսնե, կսիրահարվի անոր։ Հրիփսիմեն կմեժե դրդատի գնության առնելու առաջարկությունը, որ մե հետո 37 գույսերը սրի կանցվին ներառյալ իրենց գլխավորը Քայանեն, Հրիփսիմեն ու Մարիամեն։
Մնացյալ բույսերը հաջողեցան իրենց կյանքը փրկել ապաստանելով ուրիշ տեղեր։ Հայաստանի մեջ ինչպես Նունեն եւ Մանեն։ Ավանդությունը գսե սիրելիներ, Նունեն հետո անցած է Վրաստան։ Հոն քրիստոնեությունը քարոզելով եւ նահատակվելով դարձած է անոր գլխավոր սուրբը։ Բույսերու սպանությունը տաղձակին հիվանդ վիճակի կմատնե դրտատ թագավորը, որ գործունցնելով իր գիտակցությունը, խարխապելով կազանավարի վիճակի մեջ, հեռացած էր բալատական կյանքեն։ Դրտատի քույրը Խոսրովի տուղտ, երազիմը մեկնաբանությունը ընելով, կհամոզե բալատականները, թե միայն մեկ հոգի կրնար զայն ուժեր։ Այդ մարդը, որ կգտնվեր խոր վիրապի հանդին մեջ, հաջորդ օրնից կհանեն Գրիգորը, խոր վիրապեն ու կփերեն թագավորի մոտ։ Գրիգոր կպուժե թագավորը եւ մոտ 4 միլիոն հայեր կմգրդվին Եփրատ քեդին մեջ 7 օրերու ընթացքին։ Դրտատ թագավոր այս պատմական դեպքեն յետ կհայտարարե քրիստոնեական հավատքը որպես Հայաստանի թագավորության պաշտոնական կրոն։ 301 թվականին այսպես Հայաստան դարձավ աշխարհի առաջին պաշտոնական քրիստոնյա թագավորությունը։ Այս հայտարարությունն անմիջապես յետ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ ձեռնարկեց ասկային մեհյաններու գործանման առաքելության, անոնց փոխան գառուցելով քրիստոնյա դաջարներ եւ եկեղեցիներ, Հայաստանի եւ Թրացի երկիրներու տարածքներն ներս։ Մարզեց եւ պատրաստեց 12 աշակերտներ, Հայաստանի եւ Թրացի երկիրներու ներողություն, որոնք զավակներն էին հեթանոսական մեհյաններու մեջ ծառայող թրմական ընտանիքներում։ Ձեռնադրեց 400 եպիսկոպոսներ, ծառայելու, խնամելու եւ դաստիարակելու նորադարձ հավատացյալներու այս խումբը։ Ակադանտեոսի համաձայն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ տեսիլք մտեցավ, ուր Հիսուս Քրիստոս երկինքեն իջավ Հայաստան, աշխարհի վրա ու իր ձեռքի մեջ եղող ոսկե մուրջով առաջին հարվածը տվավ այն տեղին, ուր պիտի կառուցվեր Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Սուրբ Էջմիածնի մայր տաճարը ավանդության համաձայն շինված է 301-303 թվականներում եւ օծված է Սուրբ Աստվածածին անունով։ Միայն հետո է, որ անունը փոխվեցավ Էջմիածնի, Սուրբ Էջմիածնի։ Էջմիածին սիրելիներ կնշանակե այն վայրը, ուր իջավ միածինը, այսինքն մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Էջմիածին այսօր մեր Հայաստանի այդ առաքելական եկեղեցվո հոգևոր եւ վարչական կենտրոնն է, ուր նաեւ կբնակի ամենայն հայոց հայրապետը։ Պատմականորեն ամենայն հայոց հայրապետության նստավայրը 485 թվականին աստին եղած է տարբեր վայրերու մեջ, ուր ազգի թագավորություններ հոներ նաեւ Գատոյի ոսարանը։ 1441-ին մոտ 10 տարի հետ Պաշտոնապես վերադարձավ ամենայն հայոց հայրապետության աթոռը իր նախկին տեղը, ուր ծնունդ առած էր Էջմիածին։ Երբ կարդաք Ակադանտեոսի գիրքը, պիտի տեսնեք, որ Սուրբ Գրիգոր ներկայացված է այնպես, ինչպես Մովսես մարգարեն 5 դագարանի մեջ։ Սուրբ Գրիգոր Մովսես մարգարեի նման վերավ Աստուծո պատվիրաններն ու աստվածային լույսը Հայաստան աշխարհ։
ուր հայեր խավարի մեջ նստած էին։ Էջմիածինը սիրելիներ միայն քարերով կառուցված շենքը չէ, բայց նաև ապրող ու շնչող հոգևոր մարմինը Հայաստանի այս առաքելական եկեղեցվո հավատացյալ զավակներում, ուր Քրիստոս ինք որոշեց իջնել եւ իր ոսկե մուրջով ցույց տալ, թե ուր պետք է կառուցվեր իր եկեղեցին համաձայն Գրիգոր Լուսավորչի տեսիլքի։ Մեր դիրոջ Հայաստան աշխարհ իջնելը նշան է մեր ազգի թեպի աստվածնդիր աղբյուրին վերադառնալու, ուր Նոյի զավակները ծնունդ արին։ Քրիստոս պատկամեց չվախնալ, որովհետև Աստված մեր երկնավոր Հայրը հաջեցավ մեզի տալ Աստծո տակավորությունը։ Եթե 5 դագարանը ուշով գարտանք, ապա պիտի տեսնենք, թե Աստված է, որ ծրագրեց եւ մանրամասնորեն խոսեցավ Դավիթին ու Սողոմոնին, ինչպես կառուցել իր տաճարը Երուսաղեմի մեջ։ Նույն ձևով Աստված Սուրբ Գրիգորին տվավ ծրագիրը եւ դերը կառուցելու Սուրբ Էջմիածինը, ով որ բախտավորությունը ունեցած է այցելելու Մայրաթոր Սուրբ Էջմիածինը եւ անոր տաճարը, միշտ ու միշտ հիասքանչացած է անոր երկյուղ արթող եւ ներշնչող ներկայության վրա։ Մեզի համար Սուրբ Էջմիածինը քարեր շարունակ եղած է ինքնության եւ վերապրումի խորհրդանիշ, երբ կար ժամանակ, երբ չունեինք թագավորություն եւ կամբերություն, ունեինք Սուրբ Էջմիածինը մեր սրտերու մեջ։ Եվ մեր անձնվեր հոգևորականներու ներկայությունը եւ ծառայությունը մեր համայնական կյանքերեն ներս, որոնց շնորհիվ պահեցինք ու պահպանեցինք մեր ինքնությունը, մեր հավատքը անաղարտ ուր որ եղանք։ Այս դոնական արիտով, մաքուր սրտով եւ հոգիով յուրաքանչյուրս հրավիրենք մեր դերը իջնելու մեր սրտին ու հոգին մեջ, որպեսզի իր ոսկե մուրջով գոփե յուրաքանչյուրիս գոշտ ու անգոտ խորհուրդները եւ խոսքերը մաքրելով մեր հոգիի տաճարները։ Սուրբ Էջմիածինը մեզի համար է եւ միշտ պիտի ըլլա մեր հավատքի պետքեհեմը, ուր գեծնում տարին բոլորս, հարավորելով Հորը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։